Ընթացիկ տարվա ապրիլին նախորդ տարվա նույն ամսվա համեմատ Հայաստանում տնտեսական ակտիվության ցուցանիշի հավելաճը կազմել է 10.4%, սպառողական շուկայում գները նվազել են 0.7%-ով։ 2023-ին եկամտային հարկի գծով քաղաքացիներին վերադարձվել է 68 միլիարդ 200 միլիոն դրամ։ 2017-ից ի վեր այս ծրագրով Հայաստանում բնակարան է ձեռք բերել 36.686 քաղաքացի։ 2024 թվականի առաջին եռամսյակում նախորդ տարվա նույն եռամսյակի համեմատ Հանրապետությունում միջին ամսական անվանական աշխատավարձերն աճել են 8.2%-ով, ամենամեծ աճը 8.8% դիտվել է ծառայությունների ոլորտում։ 2024 թվականի առաջին եռամսյակում տարբեր ոլորտներում աշխատողների թվաքանակը կազմել է շուրջ 735.921 մարդ։ Հայաստանում ամենախոշոր գործատուն ծառայությունների ոլորտն է, որտեղ կենտրոնացված է աշխատուժի 77.7%-ը։ Առաջիկա 2 տարիներին Հայաստանի բնակավայրերի 80%-ում պետք է 3 գործող օպերատորների 4G ցանցեր կառուցվեն։ Երևանում, Գյումրիում և Վանաձորում կընդլայնվի 5G կապիծած գույթը։ Հանրապետությունում շարժական ինտերնետից օգտվողների թիվը 3.2 միլիոն է։ 2023-ին Ռուսաստան վերարտահանումն աճել է 76.8%-ով, իսկ հայկական ցակում ունեցող ապրանքների արտահանումը 7.5%-ով։ Հայաստանից Ռուսաստան արտահանման ծավալը 2023-ին աճել է 38.8%-ով։